Վերելյա են այդ իսներ, գրկին, այստեղ էլ խնդրում եմ իսները վերցրեք և ինքնաթիռները պատրաստեք, բոլոր տեղերում պետք է այդ ակցիան իրականացնենք, քիչ անց որպեսզի քրիչք իրականացնենք դեպի Չինաստանի դեսպանատան տարածքը. Բայց, բացի դրանից, քանի որ պարոն Ստեփանյանը հիմնական ուղերձները, հիմնական պահանջները հայտնեց նաև Չինաստանից, ես կուզեի այս առիթը օգտագործենք և մի փոքր խոսք ուղենք Արցախում արգելափակման մեջ գտնվող մեր հայրենակիցներին, մեր հարազատներին, որ այդտեղ ամուր եղել, անկախ բոլոր զրկանքներից, անկախ բոլոր մարտահրավերներից, պետք է ամուր վճռական լինեք և գիտակցեք, որ արժեքները զրկանքներով են պաշտպանվում, որ արժեքները նաև տառապանք ու քրտինք են ենթադրում. Այո, ձեր վիճակը ծանր է, այստեղ մեզ համար շատ-շատ ավելի հեշտ է, քան ձեզ համար, բայց մենք բոլորս, հայ ազգը ձեր կողքին է, Արցախի կողքին է, համոզված եղել, որ կարմիր գծերը չպետք է որևէ զիջման ենթարկվեն, արժեքները, հայրենիքը, մեր շահերը կենսական չպետք է զիջման ենթարկվեն։ Մի քանի օր էլ դիմաց ենք և մենք համոզված ենք, որ հնարավոր լուծումներ կգտնենք, սակայն չպետք է նվաստացման ու զիջման ենթարկենք մեր հայրենիքն ու մեր արժեքները, սիրելի մեր հայրենակիցներ, իսկ միջազգային հանրությունից կրկին մենք պահանջում ենք, ակնկալում ենք, բոլոր խստագույն միջոցներով պահանջելու ենք, բողոքելու ենք, ստիպելու ենք, որ օր առաջ այս խնդիրը, հրատապ խնդիրը լուծվի, հումանիտար խնդիրներին լուծում տրվեն և ավելի երկարաժամկետ երաշխիքներ ապահովեն Արցախի ժողովրդի անվտանգության և իրավունքների ապահովման համար, այնուհետև հակամարտության արդարացի խաղաղ վերջնական կարգավորման և Արցախի Հանրապետության միջազգային ճանաչման համար։ Բայց այս պահին մենք խնդիր ունենք հումանիտար աջակցության։ Այս պատճառով մենք համոզված ենք, որ ոչ միայն միջանցքը պետք է մաքրվի այդ ահաբեկիչներից, այդ ցեղասպանություն կատարողներից և ադրբեջանական Ալիևյան ռեժիմի ստրուկներից, ծառաներից, այլ նաև պետք է օթային միջանցք բացվի դեպի Արցախի Հանրապետություն։ Եվ այդ հարցում մենք ակնկալում ենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բոլոր անդամների խիստ և գործնական դիրքորոշումներն ու գործողությունները, այդ թվում Չինաստանի ժողովրդական Հանրապետության գործողությունները, ուստի սիրելի հայրենակիցներ, խնդրում ենք կրկին պատրաստ պահել ինքնաթիռները և մի քանի կարգախոս վանկարկելուց հետո ինքնաթիռները շպրտել դեպի դեսպանատուն։ Ոչ ցեղասպանությանը, միասին, ոչ ցեղասպանությանը, ոչ ցեղասպանությանը, ոչ ցեղասպանությանը, մենք Արցախի կողքին ենք, մենք Արցախի կողքին ենք, մենք Արցախի կողքին ենք, մենք Արցախի կողքին ենք, բացել կյանքի ճանապարհը, բացել կյանքի ճանապարհը, բացել կյանքի ճանապարհը, բացել կյանքի ճանապարհը և բացել օթային ճանապարհ, բացել օթային ճանապարհ, բացել օթային ճանապարհ, բացել օթային ճանապարհ, պատրաստ են ինքնաթիռները։